երկու հարցնամ, մեկը Ադրբեջանի մասով, մյուսը Թուրքիայի։ Ադրբեջանի մասով ես լավ հիշում եմ ու երբեմն նրան թվում եմ անում, արդյոք նկատել եք, եթե այո, ապա կարծում եմ սրա շուրջ արժե շարունակել քննարկումները ապագայում ու որոնվել 23 թվականի եթե ճիշտ եմ հիշում ապրիլի 23-ին կամ երկու օր առաջ 21-22 Ալիևը ադրբեջանական լրատվամիջոցներին տրվող ադրբեջաներեն հարցազրույցի ժամանակ ընդգծել է, որ Հայաստանը Ադրբեջանի և Թուրքիայի հավերժական թշնամին է։ Այս բառը իմ մոտ հստակ ֆիքսվել է և հավերժական թշնամի երբ ասում ես, պատկերացնելի չի, որ այդ ղեկավարի ժամանակ կարող ես պատկերացնել ոչ թշնամական քաղաքականություն, հետևաբար նույն խաղաղության գործընթացը շակերտավոր մեկ տարի հետո, երկու տարի հետո կամ 3-4 տարի հետո հնարավոր չի տեղավորել այս հավերժական թշնամու կոնցեպտի մեջ ու սա հստակ խոստովանություն է նաև պարոն Տոնոյանի ասածը, որ թշնամական վերաբերմունքը և քաղաքականությունը այլ կերպ ասած հայատյացության քաղաքականությունը իր իշխանության պահպանման երաշխիքն է, բացի դրանից նաև էքսպանսիոնիստական քաղաքականությունն է, որը ուղղակի փաթեթավորումն է փոխվել։ Այս մասով եթե լրացում կա, միգուցե ինչ-որ բաներ բնականաբար ես բաց եմ թողել, այդքան հետևողական չեմ հետևում, արժե Ալիևի նման հայտարարությունների ծաղկաքաղ անել ու պարբերաբար ներկայացնել, ցույց տալու թե ներքին լսարանյաբար իրենք ինչ նարատիվներ են օգտագործում և երկրորդը պարոն Մերկոնյան ձեզ էլ եթե Ադրբեջանի մասով անդրադարձ ունեցողների փորձագետներին էլ ասելիք կա, խնդրում եմ ասեք, արդյոք որևէ ապացույց այս շրջանում նկատել եք կամ նմանատիպ հետաքրքրություններ եղել են Թուրքիայից և Ադրբեջանից կամ իրենց կողմից սնվող շրջանակներից մեր տեղեկատվական դաշտում ուղիղ միջամտության, այլ կերպ ասած սոցիալական ցանցերով իրենց համար անհրաժեշտ նարատիվներ տարածելու և Հայաստանի իշխանություններին կամ ԿՊ-ին աջակցելու տեսանկյունից, թե այս հարցում իրենք զգուշավոր առնվազն առերևույթ ապացույցներ չեն գտնվել։ Շատ լավ։ Շնորհակալություն պարոն Բեգլարյան, ես հիմա փոխանցեմ իմ գործընկերներին, որպեսզի պատասխանեն, ուղղակի վերջին հարցի հետ կապված, ես իմ խոսքում ասացի, որ Թուրքիան եթե նախկինում մասիվ դիտորդի բերում էր և թուրքական մեդիան միշտ հետևում էր հայաստանյան ընտրություններին, բնութագրիչներ էր տալիս այս կամ այն թեկնածուին, հիմա մասիվ դիտորդի բերում չէ, ընդհանրաբար օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառ է, օբյեկտիվ, որ տեխնոլոգիաներն են զարգացել և լրատվության դերն է մեծացել, սուբյեկտիվ, որ Հայաստանն է թուլացել, խոցելի դարձել և թուրքական, այսպես լրատվական համապետչական ալիքները դեշտությամբ են գտնում նաև հայաստանյան դաշտում, սոցցանցերում և այլն, վերջացեմ, որ կան թուրքական քարոզով ակտիվ զբաղվող որոշակի ռեսուրսներ։ Հիմա ես կխնդրեմ, որպեսզի պարոն Գերամյանը վերջին հարցին լրացում անի և Ադրբեջանի արտահայտականության հետ կապված պարոն Տոնոյանը լրացում։ Այո, իսկապես մենք ունենք արդեն արձանագրված օրինակներ, թե ոնց է Թուրքիան ուղիղ միջամտում Հայաստանի ներքաղաքական տեղեկատվական դաշտին, մասնապես ինչքան է տարօրինակ ես հիմա հաղորդում եմ կատարելու այսպես կոչված քաղաքացիների իրազեկ քաղաքացիների միավորում տեսքը կա, նույնիսկ իրանք են դա չեն կարող ասել այլևս չնկատել և իրենք այսպես լրագրողական հետաքրքրություն էին արել, արձանագրել մի քանի տասնյակ Facebook-յան էջեր հայալեզու, որոնք ամբողջությամբ գտնվում են թուրքական պետության վերահսկողության ներքո, ֆինանսավորվում էին Թուրքիայից, տարբեր երկրներում գրանցված,
դրանց ապացույցները կարևորված եւ որոնք տարածում են պրոթուրքական թեզեր, օրինակ որ կա Զանգեզուրի միջանց, որը հայերի համար բացառապես բարիք է եւ պետք է տալ, որ թուրքերը կարողանան տեղով անցնել եւ այլն։ Սա արձանագրված օրինակներից է։ Ես ինքս անձամբ Facebook-ում եւ TikTok-ում գտել եմ մի քանի հայալեզու թուրքական էջեր, որոնք ակնհայտորեն թուրքական են, այսինքն ամեն ինչ հուշում է, որ թուրքական են, եւ դա խոսում այն մասին, որ գործ ունենք տեղեկատվական դաշտի մեջ ուղիղ ներգրավման հետ։ Պլյուս դրան մենք ունենք օրինակներ հայալեզու ինֆլուենսեր կոչվածների, այսինքն ազդեցություն մեծ լսան ունեցողների, ովքեր որ այսօր նույնիսկ գտնում են Թուրքիայի տարածքում եւ ընդերից են քարոզ գանում։ Այսինքն դες դեպքեր են ունենք, իսկ հիմա լսանի մի մասը նույնիսկ գիտի թե անդրանցից ամենահայտնին ով է, էլի։ Այո, այդ նույն մարդիկ ինքնուրույն փաթեթով են գալիս, այսինքն եթե պաշտպանում է Զանգեզուրի միջանցքը, ուրեմն հակաեկեղեցական է, եթե պաշտպանում է Զանգեզուրի միջանցքը, ուրեմն արդարացնում է Ադրբեջանի կողմից Արցախում իրականացված ոչռագործությունները եւ այսինքն այս փաթեթը, բայց այո, առաջին անգամ մենք տեսնենք մեծամասշտաբ ներգրավում ուղիղ Թուրքիայից դեպի Հայաստան։ Պլյուս նրան վերջին դեն ավելացնեմ, մենք ունենք թուրքական պետական հեռուստարադիոընկերության հայերեն էջը, որը շատ ակտիվ է գործում վերջի 2 տարիներին, շատ ազանց ակտիվ, այսինքն հայալեզու կոնտենտ է արտադրում։ Մենք ունենք մի քանի այլ ադրբեջանական ալիքներ, որոնց համակարգումը Թուրքիայի նախագահային կից հաղորդակցության վարչությունն է իրականացնում, այսինքն իրենք ոնց որ էլի outsource անում են ադրբեջանցիներին, ադրբեջանցիները հայալեզու տարածում են թուրքական ու ադրբեջանական նարատիվները Հայաստան։ Եվ սա աննախադեպ է բառի բոլոր իմաստներով։ Հնչած արտահայտությունը դες ծանոթ է, հավերժական շնամի եւ այդ կոնտեքստում։ Շնորհակալություն պարոն Բերդարյան հարցի համար, կոնկրետ հենց Աբադի դիպշման, այսինքն հավերժական թշնամի 2023-ի համար չեմ հիշում ես, բայց ենթադրում եմ, որ եղել է, ավելին ուղղակի 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո է դա շարունակվել եւ եթե նայեք թշնամի արտահայտությունը, հենց թշնամի բառը ադիերի խոսքում հանդիպում է ոչ մեկ անգամ, ու մեծ հաշվով դա տեղավորվում է այսպես կոչված հիշողության քաղաքականության մեջ, որը իրականացնում է Ադրբեջանը, իր թշնամու հիշողությունը անընդհատ կենտանի պահելու, այդ թշնամական պատումները անընդհատ կենտանի պահելու եւ մի քիչ երևի ավելի մեծ թեմա է, բայց գուցե արվում են դրա մասին խոսելու, որ ըստ էության ինքը փոխում է մարդկանց գիտակցության մեջ քաղաքականությունը, որ վարում է հայրենիքի սահմանները, այսինքն ադրբեջանական հայրենիքի սահմանները իրենց Հայաստանի Հանրապետության տարածքի չկա Արցախի Հանրապետությունը, չկա կոնֆլիկտային տարածք, պիտի ստեղծել նոր կոնֆլիկտային տարածք թշնամակը պահպանելու համար ու 7 կրիտերիաներ, որով մենք առանձնացրել ենք հիմա աշխատանքը տպագրության մեջ ցույց է տալիս, որ Ադրբեջանի նախագահը եւ իշխող քաղաքական վերնախավը կատարում է հայրենիքի սահմանների փոփոխություն եւ կառուցում է նոր հայրենիք օգտագործելով Հայաստանի Հանրապետության տարածքի։ Ես մենակ առաջին կետը կասեմ, պարոն Ոսկանյանի ներկայացման հետ է դա կապված, առաջին կետի օրինակ տեղանվանական, մակրո տեղանվանական եւ միկրո տեղանվանական կա տարածքի ամբողջ տարածքի անվանումը Արևմտյան Ադրբեջան եւ թարգմանված են, ստեղծված են ու աղճատված են մնացած բոլոր տեղանունները, լեռնանունները, գետանունները, ամբողջ տոպոգրաֆիան Հայաստանի Հանրապետության, սա ուղղակի մի կրիտերիան է։ Դրա մեջ մտնում է նաեւ մշակութային ժառանգության քաղաքականությունը, տարածքի սակրալիզացիայի, մշակութային հիշողության զոհի կերպարի, ասում է կոտորվել են ադրբեջանցիները, մսկիթներ են քանդվել եւ այլն, այս բոլորը եթե առանձին կետերով հավաքում են, տեսնում ենք, որ իրենք կառուցում են նոր հայրենիք ու կամ փոխում են իրենց գիտակցության մեջ գոյություն ունեցող իրենց հայրենիքի սահմանները իրենց մեր իհաշի մեր տարածքում։ Շնորհակալություն, այլ հարցեր խնդրեմ, պարոն Անդրեաս։